ser en un mes como ayer. No, you need to go to my right. You're gonna go here. Okay, Carmen, you can't come into the. Why is it like so big? Forse con il cielo la tavola, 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 la tavola,
ich halt auch immer stark als Moreno. Moreno, ich habe immer gestartet in Peter. Immer Moreno, immer gestartet. Wir da haben nur den Zwing. Was auch immer, ja, nicht, aber ich habe immer gestartet. Սիրելի հայրենագիցներ, իրականությունը թարն է եւ իրավիճակը խոցելի, պատմական դաբուշ կթայթայվի, դաբուշի մեջ ազգային է պատմական արժեք ունեցող վայրերը, հերթերն ու ամրոցները վտանգված են, ամիսներ առաջ Հայաստանի թավաճան իշխանության մերսակցությամբ Ադրբեջանը ցեղային մակրագործման ենթակայեց Արցախահայությունը, բռնակրապեց Արցախը և հայրենազուրկ դարձուցվող Արցախահայությունը, հավատիր թշնամին դագավին շարունակի էր ոտնցուկությունը, ան ներկա Հայաստանի իշխանության հետ համակորձակ ծափար կփորձե դիրանալ դաբուշին, անոր ունեցած հանքերը և ավելի քան 700 տարվա պատմություն ունեցող եկեղեցիներում։ Դաբուշը աշխարհական դրությամբ կարևոր դեր կգրավե, ուր հյուսիսային թրացի երկիրները կգաբե Հայաստանի հետ։ Հայորդիներ, բահա օր հասական է, պայքար մեկ և թշնամին մեկ, երեք Արցախն ու Շուշին, այսօր դաբուշը, վաղը Սյունիքը, ավելի ուշ Երևանը բնակրաբելու լուրջ վտանգին առջև կանգնացին, բանը համախմբվելու ու քայլելու Չարենցի հետ քերով, ով հայ ժողովուրդ, կոմյակ պրգությունը քո հավաքական ուժին մեջն է։ Առաջնորդվիք նշտեհի, Արամ Մանուկյանի, Բեդոյի, դուշմանի գդագով։ Ես և թեմական իմ ընկերներս, թե մենք Հայաստանի Հանրապետության ներկա իշխանության և անոր ծավալած թրքամետ քաղաքականության։ Մենք խաղաղության կողմագից ենք, բայց արժանապատիվ ու գայուն խաղաղության։ Ոչ մեկ ժամանակ միագողմանի զիջումները խաղաղություն կապահովեն։ Ոչ մեկ ժամանակ հանձնաբողական քաղաքականությունը գզսվե թշնամիին հանձնագողաբար ախորժակները։ Մեր հոգիները լցված են նշտեհյան շունչով, մտքերը պատրաստված են Տեհլելյանի և Եգրանյանի դեսագանով։ Դաբուշը միան դաբուշցիին չէ, Արցախը միան արցախցիին չէ, այլ ամբողջ հայության հայրենիքին է։ Չկա հայրենիք առանց Արցախու և Շուշիի և Դավուշի։ Միան պայքարով կա հայոց պրկություն ու երկաթյա շերեփի նշանապանով կա պահանջադիրություն։ Մենք ուխտյալ և երդյալ բանանիներ ու երիտասարդներ սփյուռքի բազմամիսի պայմաններու և ազդեցություններու տակ կմահենք մեր ազգային և հայրենասիրական դիմակիցը, կմերժենք այն գաղափարը, որ մեզ գերասը մեր հողեն ու կարադավոր է մեր ասկային ինգնությունը։ Ներկա իրավիճակը երբեք տողջ ուսալեկեց էր հույսերը։ Մենք բոլորս մգտված ենք ասկայինը սկսպունքներով և բիդի շարունագենք կայլեր մեր նախնիներու գդագով։ Իմի ելներենք եղպայր,
հիմի էլ էլ, և մեր պարկը մահով ետ խլենք, հիմի էլ լրենք, ու չլրելու համար զանքեր պիտի խողանչեն, և ինչպես պակրած սրպազանը գսե, կողեն չէ հաղթանակի զանքերը, որպեսի հայ մարդը երբեք իչլեկե էր դունը, հայ ծնողը արդյունք չտեսնե, որպեսի երապուլուրը անդեր ու անիմաս չմնա, որպեսի երապուլուրը ծիզերնագապեք չտարնա, ես կհավատամ, որ հոգևոր Հայաստանը պիտի հաղթե նոր Հայաստանին, իրական Հայաստանը պիտի հաղթե գերդ և Facebook-ային Հայաստանին, դաճարը պիտի հաղթե փողոցին, ոգին պիտի հաղթե թուխին, հաշտությունն ու սերը պիտի հաղթե ադելության և ճշտամանքին, և երակույնը պիտի հաղթե սևին և սպիտակին։ Այժմ կհրավիրենք Պոյտկայի Կանադայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ ընկեր Խորեն Դիմիտյանին։ Հրամեցեք։ Այսօր հայրենիքի մեջ մեր պայքարի ընկերները փողոցներն են, դատապարտելու հայրենի հողեր, անցնելու Հայաստանի իշխանություններու տավատիր ընթացքը։ Արցախի Հանրապետության հովիստեն ետ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները Ադրբեջանի իշխանություններու հետ, Հայաստանի ինքնիշխան սահմաններու սահմանազատման կայլին գտնվել։ Հայ հեղողողական տաշնակցության Կանադայի կառույցը կստորեն կտադաբարդե Հայաստանի իշխանություններու անձնավարողական վարձակիցը, կտադաբարդե գործող վարչապետին կողմէ պատմական Հայաստանի և իրական Հայաստանի վատանկավոր հասկացողությունը սփռելը։ Իսկ մենք, Կանադահայերս և Սփյուռքի այլ համայնքները, անմիջական ժառանգներն ենք այդ պատմական հայրենիքին, և այսօր պատմական մեր հողերը դուրս կգտնվինք Ադրբեջանի տաշնակից Թուրքիո պետության կողմէ խոզադրված հայոց տեղասպանության պատճառով։ Մենք Արցախի, Լավուշի և համայն հայության գողքին ենք, կրկին անգամ կտատապարտենք հայրենի հողերը անցնելու և զիջելու իշխանություններու պարտվողական և տավատիր այս ընթացքը, և հուքանք հաստատելու, որ որպես ժառանգներ պատմական մեր հայրենիքին, այսօրվան և վաղվան հաջորդական սերունդներով վճռած ենք անվհատ շարունակել մեր պայքարը մինչև մեր արտար իրավունքներու վերադիրացումը։ Երկու խոսք ուզեմ ուղղել մեր երիտասարդներու, որ այսօր այս կարևոր ծերնարգը կազմակերպեցին։ Վարձկերնիկ կադար դղակ, Կանադայի մեջ կեմը շատ կարևոր տեր գխաղը, իր աշխատանքներով, իր ծրակրված հաջողություններով։ Եվ այո, մենք ձեր ողքին պիտի լանք, մենք ձեզի խրատներ պիտի դանք, բայց մի մոռնակ, որ դուք կարևոր տեր գխաղաք հնարելու, ստեղծելու նոր ծրագիրներ, ստեղծելու այսպիսի ծերնարգներ, մենք ձեզի պետ կունին, դուք ան մեզի հիտ ղեկավարեք, և համայն Կանադայի հայությունը, համայն Կանադայի հայությունը, ամեն Կանադահայերը ձեզի պետ կունին, և լավ գիտեմ, Վարձկերնիկ կալար դվակ, մենք շատ դվարդ ենք ձեզ նոր։ Ներկայիս մեզի գտիդեն Հայաստանի քայլարշավի մասնակիցները։ Այժմ դհրավիրենք Կանադայի Փերաչար առաջնորդ Թերաշնորհ Տեր Պապկեն Սրբազան Արքեպիսկոպոս Չարյանին։
հոգևոր եղբայրներ, Կանադայի գետրոնական գոմիտեի եւ գերադան գոմիտեի ներկայացուցիչներ, ազգային եկեղեցական մարմինների ներկայացուցիչներ, միություններում շատ սիրելի թեմականներ եւ հավատավոր հայորդներ. Այս օրերում ոչ մեկ հայ գրնա անդարբեր մնալ, գրնա լուսանցքին վրա գնալ, գրնա մայթին եզերքը կանգնի և թիդել միայն ճամբուն մեջ կալողները։ Այս օրերում Դաուշեն ելած է խումբը քալելու դեպի Երևան, ոչ սոս քալելու, այլ այդ ճանապարհի ընթացքին իր խոսքը լսելի դարձնելու, խոսքը լսելի դարձնելու այսօրվան իշխանություններում, որոնք բարդվողական և հանցնվողական և զիտումի քաղաքականություն գվարեն։ Երեք Արցախն էր, Արցախայություն այսօր դեղահանված Հայաստան է, այսօր Դավուշը, վաղը Քեղարկունիքը, մյուսօրը Սյունիքը և մյուսօրը Երևանը, անընդունելի է նման մոտեցում և նման քաղաքականություն, մեր ժողովուրդը նման քաղաքականության չի գրնար հետևին, մեր ժողովուրդը հատակ չէ նման քաղաքականության մը, նույնիսկ եթե բարդվի իր արժանապատվությունը ավելի վեր կշարունակե իր պայքարը հանուն վաղվան հաղթանակին, այս պետք է լա մոտեցումը, այս պետք է լա քիտակցությունը յուրաքանչյուր հայու, Հայաստան ապրող, թե ես պիտքի մեջ ապրող։ Այսօր Սուրբերանի պատվադարակին իմ խոսքիս մեջ ավետարանական մեկ խոսքն ուզեցի մեջ բերել և անոր շուրջ իմ մտածումները շարահյուսել է։ Քրիստոսի խոսքի մասին է, ուր է ձեր քանցը, ուր պետք է փնտրենք մեր քանցը, ո՞ն է ձեր սիրտը, և անդրադարձա տարբեր-տարբեր քանցերու մասին։ Դեր շեշտեցի մեզի համար, որքան եկեղեցին քանց է, սրբություն է, նույնքան հայրենիքը, նույնքան հողը սուրբ է, և առավել անժամանցելի քանց է։ Երանգորամար մեր սիրտ այդ քանցին վրա բերքը տնել, այդ սիրտ այդ քանցին վրա տնելու համար, այդ քանցին համար պետք է մտահոգվիր, այդ քանցին համար պետք է պայքարիր, պետք է քարեր, և ուրախ եմ, որ մեր թեմականները այսօր այստեղ Կանադայի մեջ, Թորոնտոյի մեջ, այս կետրոնի առջև, այս եկեղեցու առջև, իր ժողովրդին հետ միասին գուքա միանալու այն շարժման, որ ճշմարտության կողքին է և ոչ տեսուդին, գուքա ասելու, որ մենք տերն ենք մեր հողին, մենք արժանապատվ որեն պահելու ենք մեր հողը, թույլ չենք տալու այլևս, որպեսի այսպիսի նման բարդվողական քաղաքականություն վարեն, և մեր ժողովուրդը դանին, մեր ժողովուրդի մեջ ոգին մերցնեն պայքարի և հաղթանակ ապահովելու։ Ժողովուրդները կմերդին այն ադեն, երբ իրենց մտքին, իրենց հոգին մեջ կմերդի տեսիլքը վաղվան, տեսիլքը վաղվան հաղթանակներում։ Սիրելիներ, մեր ժողովուրդը նման տակտապները, նեղությունները անցած է, ինչպես երեք այսօր կգնա անցնել, բայց երբեք իրավունքը չունի հուսահատելու։ Անոր համար դուք սիրելի թեմականներ, ձեր օրինակով, մեր ժողովուրդը իր օրինակով, ըստ իրքի մեջ, Կանադայի մեջ, Թորոնտոյի մեջ, ամեն ուր պետք է օրինակ դառնա և զորագից դառնա Հայաստանի մեջ այսօր քայլող շարժումին, այն խումբին, որոնք այսօր կշարժին թեպի Երևան։ Հետևաբար, մենք
Սորագիցենք, սորավիկենք, համուն ճշմարտության, համուն սրբության, համուն արժանապատվության եւ համուն հայրենիքի ամբողջական պետականության մեր տարածքային ամբողջականության, հողային ամբողջականության եւ մեր իրավունքներուն մենք դեր պետք է դառնանք։ Քուլ չդանք Ավետարանը գիտեք ինչ կսել։ Ըսկոն եւ արթուն, որովհետեւ գսե դշնամին արույցի նման դմր չէ եւ դս ասե որ մեկը գլե լապե։ Մենք թույլ պիտի դանք, որ մեզ գլեն եւ լապեն, ոչ երբեք իրավունքը չունենք։ Մեր հայրերը այսպիսի ոգի չեն փոխանցած մեզի։ Մեր հայրերը մեզի փոխանցած են ոգի պայքարելու, ոգի հաղթանակներ ապահովելու։ Այս գիտակցության պետք է շարժին եւ հետեւին ինչպես Արամ վեհապարը նորին սուրբ օզություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրավենը հայոց ցեղասպանության 109-րդ ամյակին իր պատկանի մեջ վանգի հետո իր պատկանի մեջ նույնը գտնեց ու սորավի եղավ Հայաստանին սուրբ էջ միացնին եւ մեր ժողովրդի արդա իրավունքներում պաշտպանության եւ պահպանության համար շարժվողներում եւ սաֆ այսօր Սուրբ Էջմիածնի դեմ հարված կնշանակե հարված մեծ տանն գիլիգոգատոգոս կան նկատմամբ հայ եկեղեցու համար եւ հայ եկեղեցու նկատմամբ հարված կնշանակե հարված նույնիսկ այս եկեղեցու նույնիսկ ինձի եւ քեզի մեր ժողովրդին եւ մեր զավակներուն մենք քուլ չենք տալու մենք թերեն ու պետք է դատապարտենք ու ասենք ոչ նման քաղաքական Ոչ նման սիտումի եւ բարդուղական քաղաքական։ Մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Հանուն բաղան արդարության, հանուն բաղան դիշտարության եւ հանուն հոգերում սեպտեմբերյան պահպանման եւ արժանապատվության։ Մենք այս գիտակցությամբ սերունդները պետք է շարժենք դեպի առաջ եւ վստահ եմ, որ այս օրինակը կներշնչի նաեւ այլ քաղաքներում մեջ Եվ գմյանան այդ շարժման եւ վադը, որովհետեւ այս ամիսը նաեւ մայիսյան հաղթանակի ամիս է, մենք պետք է այնպիսի ցեղով հոգեշնչենք եւ ներշնչենք օրինակ դառնանք, որպեսզի Հայաստանի մեջ ոչ թե այսօր, երեք, ոչ թե այսօր վադը մենք կարողանանք մեծ փոփոխություններ առաջացնել եւ պահպանել մեր արժեքները, մեր սրբությունը, մեր հողը եւ մեր բավան ապագայի տեսիլքը։ Շատ շնորհակալ եմ ձեր ներկայության համար։